դատի քին արդեն պատրաստվում եք։ Դեռ ոչ։ Պատրաստվում ենք, բայց ուրախանալու ոչինչ չունենք։ Այո։ Այո։ Կարևոր գնումներն արդեն կատարել եք։ Ոչ, դեռ ոչ։ Տանանթաներն այո, ես ոչ։ Չէ դեռ։ Ինչով։ Կարելի ասել։ Այո, իհարկե։ Ոչ ամբողջական, բայց այո։ Կարելի ասել, հա։ Իսկ այս տարի թանկացումներ նկատել եք։ Անընդհատ թանկացումներ են լինում։ Ձուն մեր տանից է, ես չգիտեմ, կանաչեղենը թանկացել է, ամեն ինչն էլ թանկել։ Շատ դժվար է ապրել։ Ձուն ոչ, կանաչեղեն այո։ Բայց ձուն համարյա թանկացում չկա առաջին անգամ երևի։ Նախորդը չեմ հիշում, բայց բավականին բարձացել է հիմա։ Կանաչեղենի գինը հիմնականում։ Իսկ ձվի գինը։ Ձուն տնական ենք վերցել, չգիտեմ։ Ավելի մաչլիա դառնում, քաղաքականությունը դեպի լավ է գնում, ամեն ինչ լավ է լինելու։ Ոչ մի բանից վախենալու բան չունենք։ Ոչ ռուսից, ոչ է թուրքից։ Ձուն մի քիչ ոնց որ էժանացած լինի, բայց կանաչեղենը թանկ է։ Միշտ սենց է լինում, այս օրերին այսքան թանկ, հիմա մի երկու օր հետո արդեն այդ նույն սոխը, այդ նույն այդ կանաչիները կեժանացն են։ Ուղղակի վատ է դա, որ այսօր ժողովրդի օգտին գոնե անեն, մտածում են մեկ աստիված պիտի առնեն, էլի։ Որոշչապով թանկացել է։ Դա հավոր թանկ է։ Սիպեղը 5000 դրամ։ Պատկերացնում եք, թարխուն է 2 օրվա տարբերությունով 150-ից դարձել է 250-300, սարսափելի է։ Ձուն կարծես է նույնն է, այնպես տարբերություն չկա ձուն։ Իսկ անցյալ տարվա համեմատ ավելի թանկ է։ Բավականին։ Բավականին ամեն ինչը։ Ես արարողություն ունեմ բոլոր դեպքերում, անկախ նրանից թանկ է ժանա պիտի անեմ։ Բայց նորմալ է համարում, որ ամեն անգամ տոներից առաջ այսպես թանկանում են։ Իհարկե նորմալ չի։ Նորմալ չի։ Եթե նորմալ լիներ, այս տեսակ չէր լինի։ Մենք ղեկավար չունենք ընդհանրապես, ամեն մեկը ապրում է ինքը իր համար, ղեկավար չունենք։ Ինչ չպետք է թանկանար, որ հիմնականում կանաչեղենն է թանկացել, ձուկն է թանկացել, չեմ հիշում անցած տարի ինչքան է եղել, բայց թանկացել են, բնականաբար, ասենք 2 անգամ, 3 անգամ երբեմն։ Ճիշտ ասած արդեն սովորել ենք, ոչ է նա, ոչ է նա, բա ոչ չի թանկանում, թարխունը 70-80 դրամ էր, հիմա դարել է 250 դրամ, այդ թանկացում չի, ձուն հակառակը իջել է, բայց դե իհարկե, իհարկե այն ձուն չի էլի, որը պետք է, դե մեր հայերի խայսատն է, ոչինչ, նեղանալու բան չի, որտև ամբողջ աշխարհում, որ դե դու մեզ տոների ժամանակ է ժանանում, մեզ մոտ հակառակը, բացանում է։